Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության, կենտրոնականի բաժնի և բարեկապահակետային գնդի աշխատակիցները դեկտեմբերի 9-ին խուզարկություն կատարեցին 1979 թվականին ծնված Արտակ Զարգարյանի բնակարանում։ Խուզարկության ոստիկանները հայտնաբերեցին ԱԿՄ ակնիշի ինքնաձիգ, ՏՏՄ ակնիշի ինքնաշեն օդամղիչ ու գազային ատրճանակներ, տարբեր դրամաչափի փամփուշտներ։ Զենքից բացի ոստիկանները գտան նաև 5 գրամ կանեփանման կանաչ զանգված։ Զարգարյանի ավտոտնակում հայտնաբերվեց սպորտային մեծ պայուսակ, որում կային մուկ սպորտային երկու համազգեստ, երկու դիմակ ու փամփուշտներ։ Հայտնաբերվածն ուղարկվել է փորձաքննության, նախապատրաստված նյութերն ուղարկվել են ոստիկանության կենտրոնականի բաժին։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, դեկտեմբերի 8-ից 9-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 10 դեպքից բացահայտվել է 9-ը, գողության 9 դեպքից 3-ը, իսկ խարդախության 2, գողոպուտի և խուլիկանության 1-ական դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 2 և գողության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 2 պատահար, 3 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Դեկտեմբերի 8-ի երեկոյան ժամը 21:10-ի սահմաններում Մերսեդես մակնիշի ավտոմեքենան Մխիթար հերացու փողոցում բախվել է Opel Vectra մակնիշի ավտոմեքենայի, որն էլ VAZ-21134 և VAZ-2106 մակնիշի ավտոմեքենաների։ Պատահարի հետևանքով Opel Vectra-ի վարորդը և ուղևորը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Իդեպ ճանապարհատրանսպորտային պատահարի վայրում 3 երիտասարդներ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով հավաքված քաղաքացիների նկատմամբ շուրջ 15 րոպե խախտել են հասարակական կարգն ու հայհոյել, քաշքշել և հարվածներ են հասցրել այնտեղ իր մասնագիտական գործունեությունն իրականացնող ֆոտոլրագրող Գագիկ Շամչյանին, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, կատարվում է հետաքննություն։ Արարատի մարզի Նիզամի գյուղի բնակիչ 1991 թվականին ծնված Արսեն Արաքելյանը և Կորնիձորցի 1990 թվականին ծնված Վիգեն Ստեփանյանը դեկտեմբերի 8-ին Երևանում էին։ Ազգականները մենակ չէին, նրանց ընկերակցում էր նաև երևանաբնակ Սուրեն Ծատուրյանը, իրար գլխի հավաքված երիտասարդները շրջել էին մայրաքաղաքում, ասել խոսել, հետո որոշել էին օրվա տպավորությունները հարստացնել թմրանյութով։ Իհարկե, թմրահարությունը պետք է իրականացնեին հնարավորինս աննկատ, բայց դա նրանց չհաջողվեց։ Դեկտեմբերի 8-ին հանգստանս օրն էր, անցնում էի Օղակաձև այգով, այնուհետև նկատեցի 3 կասկածելի անձանց երիտասարդների։ Դրանից հետո կապվել եմ մոտակա ծառայություն կատարող բարեկային ծառայության մեքենային, դրանից հետո բերման ենք ենթարկել նոր մարաշ ոստիկանության բաժանմունք։ Ոստիկանության մարաշի բաժանմունքում երիտասարդները ենթարկվեցին անձնական խուզարկության։ Արսեն Արաքելյանի գրպանից հայտնաբերվեցին տարբեր քաշի դեղնականաչավուն զանգվածով փաթեթներ ու գաղտնի փականով դանակ։ Սուրեն Ծատուրյանի մոտ իրավապահները հայտնաբերեցին ծխախոտի տուփ, լցված 0.7 գրամ դեղնականաչավուն զանգվածով։ Հայտնաբերվածը փաթեթավորվել և ուղարկվել է փորձաքննության, կատարվում է քննություն։ Չի բացառվում, որ երյակը կատարած լինի նաև այլ հանցագործություններ։ Նրանց գործողությունների ստուժածները կարող են դիմել ոստիկանության կենտրոնականի բաժնի Մարաշի բաժանմունք։ Վանաձորի բնակիչ Ալեքսանդր Անտինյանի նարեկացու 4-րդ փակուղում գտնվող տունը հայտնվել էր ոստիկանության Վանաձորի բաժնի ծառայողների ուշադրության կենտրոնում։ Ընդամենը օրեր առաջ կալանավայրից վերադարձած Անտինյանն արդեն հասցրել էր թմրամիջոց ձեռք բերել, որը պահում էր իր տանը։ Օպերատիվ և քնչական համատեղ գործողությունների արդյունքում պարզվել է, որ Վանաձոր քաղաքի բնակիչ Ալեքսանդրը իր բնակարանում ապօրինի պահում է թմրամիջոց։ Խուզարկությամբ Անտինյանի տնից հայտնաբերվեց մարիխուանա թմրանյութի նմանվող զանգված, 10 միլիգրամ տարողության ներարկիչ և պլաստմասե շիշ համապատասխանաբար 6 միլիգրամ և 200 գրամ ծավալով ափյոն տեսակի թմրամիջոցին նմանվող զանգվածներով։ Հարգրավածն ուղարկվել է փորձաքննության, Ալեքսանդր Անտինյանը ստորագրության բաց է թողնվել, քննությունը վարում է ոստիկանության Լոռու մարզային քնչական բաժինը։ Դեկտեմբերի 3-ին ժամը 00:00-ի սահմաններում Արագածոտնի մարզի Ջարինջագյուղի բնակիչ 1973 թվականին ծնված Ալվարդ Մելոյանը տնից դուրս է եկել և այլևս չի վերադարձել։ Մելոյանի արտաքին նկարագիրն է, հասակը մոտ 160-ից 165 սանտիմետր, միջին կազմվածքով դեմքը օվալաձև, մազերը սև, հագին եղել է դարչնագույն մուշտակ։ Ովքեր տեղեկություններ ունեն Ալվարդ Մելոյանի վերաբերյալ, կարող են դիմել ոստիկանության թալինի կամ մոտակա բաժին։
Հերթապահ մասի տեսախցիկը կրկին շրջեց Երևանի փողոցներում, արձանագրելով երթևեկության կանոնների ակնհայտ խախտումներ։ Նկարահանված տեսանյութերի հիման վրա ճանապարհային ոստիկանության կողմից կայացվելու են որոշումներ տրանսպորտային միջոցների իրավախախտում կատարած դերերին կամ դրանք վարող անձանց վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։